Եվ երկու տեսակ հետ կա, մի մասը մտածում է, որ այսպիսի վարկած կա, որ գնացել էր, որ ինչ-որ ուժերի, ինչ-որ մարդկանց ապացուցի, որ ես կարողանում եմ վերահսկել իրավիճակը Հայաստանում և Սյունիքում, ինչի իր մոտ չստացվեց, երկրորդ վարկածն էլ այն է, որ նա գնաց, դիտավորյալ սրեց իրավիճակը, որ գա Երևան ու հայտնի, որ Հայաստանում արտահերթ ընտրությունների համար իրավիճակ և պայմաններ չկա և անգամ քարոզարշավի համար հնարավոր չի նորմալ պայմաններ ստեղծել և այդ իսկ պատճառով չենք կարող մեր խոստացած արտահերթ ընտրությունները իրականացնել։ Սա վարկածներից երկուսն է, իսկ թե որն է իրական պատճառը, որ գա գուցե ինքը կասի։ Կապանում Մարսպետարանում հանդիպման ժամանակ ուղիղ հրահանգ իջեցրեց Փաշինյան ԱԱԾ-ի տնօրենի և ոստիկանության պետին, որ ըստ իր խոսքով անկարգությունների կազմակերպիչները պատժվեն և անպատժելիության մտնոլորտ չլինի Հայաստանում։ Հետո նաև Սյունիքի նախկին Մարսպետ Վահե Հակոբյանը հայտարարեց, որ հրահանգ է իջեցվել մի քանի քաղաքապետերի իրեն և իր կնոջը նաև ձերբակալելու, նաև փաստաբաններ Էրիկ Ալեքսանյան այդ հայտարարությամբ քիչ առաջ հանդես եկավ։ Հնարավոր է, որ այցը պայմանավորված էր սրայտի վերջո գնաց, որ ինչ-որ առիթ ունենա ձերբակալելու, որտեղ ի վերջո գիտեր, որ ամեն դեպքում իրեն այնտեղ կոպիտ ասած թուրթվանքով են ընդունելու։ Դեք ձեր ասացի մեջ կարա ճշմարտություն լինի, որովհետև այս պարտության սիմվոլը, որը համառորեն կառչել է վարչապետի աթոռից և ամեն օրը մի նոր վատություն է բերում, մի նոր ծանր պատիժ է բերում մեր երկրին, գուցե և այո, ինքը այնքան ցածր է, որ կարող է նույնիսկ այդ աշճանի, այդ մակարդակի լինել և միայն դրա համար ինքը գնալ և սրել իրավիճակը Սյունիքի մարզում, բայց այն ինչ, որ մենք տեսանք Սյունիքում, եթե անկախ նրանից ինքը ինչ էր պլանավոր, դա ցույց տվեց մի ամբողջ Սյունիքի վերաբերմունքը իր նկատմամբ, ամբողջ Սյունիքի, գիտեք, այն ոչ այնքան Մեղրի Ագարակում, Գորիսում, Քաջարանում տեղի ունեցածը բնորոշում է, թե վերաբերմունքի նկատմամբ, այլ այն, թե ինչպես նա իր այդ թիկնազորով, իր այդ գաղտնագողի գիշերվա 12-ին, թե մեկին սողոսկեց, մտավ շորնուղցու տուն։ Եվ այդ մարդկանց արձագանքը արդեն ամեն ինչ ասում է, թե հայ ազգը ինչ է մտածում իր մասին, և ես իրեն ու իր ընտանիքին մեկ անգամ ևս հորդորում եմ, դեռ հորդորում եմ, որ լսեն գոնե, հիմա լսեն Լևոն Տեր-Պետրոսյանի խորհուրդը իրեն, որովհետև օրեր անց ինքը արդեն երազելու է, որ այդ առաջարկը նորից հնչի, բայց էլ չի հնչելու, և մենք հիմա կանգնած ենք այս կառավարական համառանոցների մոտ, ես ասում եմ, որ շատ շուտով այստեղից նա և մյուսը Օմեգան դուրս են մղվելու, և այս տարածքը մեր պատերազմով անցած մեր տղերքի համար դառնալու է միջազգային մակարդակի վերականգնողական կենտրոն, սա դառնալու է պետական ամառանոցները, պետության պաշտպաններին ենք հանձնելու, և իր ներկայությունը, իր վերաբերմունքը այսօր, երբ որ ինքը մտավ Կապանի զորամասերից մեկը և ձեռքը դրեց զինվորներից մեկին, ես որպես այս արդեն ոչ թե քաղաքագետ եմ ասում, այլ որպես Աբգարի հայր եմ ասում, ինձ թույլ եմ տալի ասեմ մյուս ծնողների անունից, ես դիմում եմ իրենց ու իր ուսապարկերին, այլևս ձեռքով չդիպչեք զինվորի համազգեզ հակած զինվորին, մի պղծեք մեր զինվորին, մեր տղերքի հիշատակը, դուք դրա արժանինքը չունեք։ Ազայան, այս դեպքում էլ նախկիններին սկսեցին մեղադրել, նշեցին, որ կոնկրետ շրջանակների կողմից կազմակերպված էր, իմ քաղաքական պատգամավորներ ասել էր այդ Սյունիքում, որևէ մեկն անպատիժ չի մնալու, Արփիդավոյանը։ Ես ուզում եմ հիշեցնել, որ իրենք արդեն Սյունիքը պատժել են, Արփիդավոյանին փոխանցեք, որ ինքը կարող է հրճվել, ուրախությունից ճչալ, իրենք պատժել են արդեն Սյունիքին, եթե միջև սեպտեմբերի 27-ը Կապանից ու Գորիսից միջև Ադրբեջանի սահման 250 կիլոմետր էր, հիմա 2.5 մետր է, սյունեցիները արդեն պատժված են, Արփին կարող է շատ հանգիստ հրճվել և հրճվանքի ճիչեր արձակել, իրենք պատժել են արդեն սյունեցիներին, կարող է այլևս հանգիստ լինել, բայց ինքը պետք է նաև Արփին և մյուս ուսապարկերը քաջ իմանան,
իրենք պատժվելու են օրենքի ամբողջ խստությամբ եւ իրենց արածների համար իրենք ես ձեզ խոստանում եմ ծմա ազատազրկում բոլոր ուսապարկերին նրանց ովքեր կանգնեցին եւ շուշին հանձնողին մեր տղերքին սպանողին ազգային ժողովում ծափահարեցին նրանք Նիկոլի հետ միասին ծմա ազատազրկման են դատապարտել կարող են չկասկածել ինչքան ուզում են երկարացնեն ինչքան ուզում են այս ոստիկաններին բերեն հենց այս ոստիկանները մի քանորից մտնելու են եւ ձեռքերը հոլորելով հատանեն համապատասխան տեղը արդեն համբերությունը գիտեք հատնում է չի կա եթե նրանց թվում է որ մենք մոռանալու ենք ինչ արեցին մեր երեխեքի հետ մեր շուշի հետ իրենք սխալվում են